Մեր վճռական պայքարի գլխավոր նպատակներից մեկն այն է, որ այս նոր դարում նորից կյանքի կոչենք նախորդ դարում մեր հերոսների գաղափարները, մտքերը ու մարտական ոգին, դրանք մարմնավորելով ազգայնական քաղաքական շարժման մեջ, որն ունի հեռահար տեսլական և բացարձակապես դեմ է պարտվողականությանը, զիջումներին, հնազանդվելուն և հանձնվելու գաղափարախոսությանը, որոնք այսօր փորձում են մեր մեջ ներարկել հայադավ նեոբոլշևիկները։ Մենք քաջ գիտակցում ենք, որ առանց այս հաղթական ոգու վերականգնման մենք դատապարտված ենք կործանման, անկախ նրանից, թե որքան իբր դաշնակիցներ ձեռք կբերենք կամ որքան իբր լավ դիվանագիտություն կվարենք։ Իրական ուժը բխում է քաջությունից և մեր հաղթանակի հանդեպ հավատից, ոչ թե կեղծ հայտարարություններից, անիմաստ ձեռքսեղմումներից ու թղթե կտորներից։ Մեր ազատամարտիկները սա շատ լավ գիտակցել էին, երբ թքած ունենալով քննադատությունների վրա, մարտնչելով ազատագրում էին մեր պատմական հողերը։ Եկեք երբեք չմոռանանք նրանց օրինակը և մեր քաղաքական պայքարում մշտապես վառ պահենք նրանց անմահ հիշատակը, անդադար քարոզելով նրանց գաղափարները, որպեսզի նրանց կերտած հաղթանակների շարքը շարունակենք այս նոր դարաշրջանում։ Եկեք չմոռանանք հայ ազգային հերոս Դուշման Վարդանի խոսքերը. Հայրենիքի անունից սխրանքներ գործել ու հավատալ հաղթանակին, ահա սա է մեր ուժի աղբյուրը։